Excel, ne mai jămiesc căselul. Tacavori, amarem gorțelum. Սիրելի աշակերտներ, բացում ենք Level K, անգլերեն լեզու դաս L3. Դե եկեք սկսենք, ժամ չկորցնենք, Հիսուսով միշտ հաղթենք։ Ողջույն, սիրելի թագավորական դպրոցի իսկական աշակերտներ, շարունակում ենք սովորել անգլերեն բառերի ճիշտ արտասանությունը ձայնավորների կարճ կիրառությամբ, կարճ ձայնավորների կոնկրետ L3 դասի մեջ I ձայնավորի կարճ հնչողությամբ։ Լրացնում ենք կարճ I ունեցող բառերը, ավելացնելով ճիշտ տառը ճիշտ բառի մեջ. 6 fix 8 sip 8 rip 8 zip deep dig lead kid դուք կրկնեք բառերը ինձանից հետո pit hit Wing, wig, fit, sit, fin, pin. Bib, big, fix, mix, lip, rip, pit. Pig. Hip. Hit. Lip. Lid. Dig. Wig. Sip, six. Challenge zone. Win, pin. Pit, fit. Rip. Hip. Big. Wig. Zip. Sip. Six. Sit. Fix, fit, dig, pig.
sit, sip. Շատ լավ արեցիք, որ կատարեցիք այս վարժությունը ինձ հետ միասին, շարունակեք սովորել և հմտանալ անգլերեն լեզվի մեջ, աստված օրհնի ձեզ, հաջողություն։